մենք ուրեմն ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը իրավաբանների հայկական ասոցիացիան եւ եվրոպական բիզնես ասոցիացիան համատեղ նախաձեռնել են այս սեմինարը գլոր սեղանը որպեսզի մենք այսօր վերանենք հարկային օրենսգրքին օրենսգրքի կիրառման հետ կապված եւ որոշ խնդիրներ հետ կապված հարցադրումներ այս երեք ասոցիացիաները միասին նախաձեռնել են փաստերի վրա հիմնված բարեփոխումների ջատագովության ծրագիրը որի նպատակն է եղել նպատակն է ստեղծել այնպիսի մի հարթակ էլեկտրոնային որտեղ հնարավորություն կստեղծվի բիզնեսի առավել բարենպաստ պայմաններ ստեղծելու բիզնեսի իրականացման ճանապարհին խոչընդոտների հայտնաբերման դեպքում տեղեկատվություն հավաքագրելու եւ համապատասխան մարմիններին դա ուղղելու եւ այդ խոչընդոտները վերացնելու ուղղությամբ այդպիսի խնդիր լուծելու ուրեմն նպատակ ունի այդ հարթակը։ Ուրեմն այդ շրջանակներում հիմա մենք պատվիրել ենք մեկ ընկերության, որպեսզի ինքը ստեղծի այդ վեբ կայքը, որպեսզի այդ վեբ կայքում բիզնեսի ներկայացուցիչները հնարավորություն ունենան իրենց բիզնեսի իրականացման ճանապարհի խոչընդոտներ հայտնվելու դեպքում դա կլինի գրանցման փուլում, կլինի հարկային եւ մաքսային մարմիններ հետ առնչություն, կլինի այլ պետական մարմիններ հետ առնչություն, որտեղ խնդիրներ կառաջանան, նաեւ կոռուպցիոն խնդիրներ, եթե կդիտվեն այդ ընթացքում ձեր բիզնեսի հետ կապված, որոնք ուրեմն կառաջանան պետական մարմինների հետ, նաեւ դրա վերաբերյալ դուք հնարավորություն կունենաք ուրեմն մուտք գործել այդ ինտերնետային կայք եւ այնտեղ տեղեկատվություն ուրեմն տեղադրել, նույնիսկ հնարավորություն կա անանուն տեղադրելու այդ տեղեկատվությունը եւ այդ տեղեկատվությունը պետքա համապատասխան ընթացք տրվի այս երեք ասոցիացիաների համապատասխան ուրեմն կողմից նշանակված աշխատակիցների կողմից եւ պետքա ուրեմն այդ խնդիրները ներկայացնեն համապատասխան պետական մարմինները, որպեսզի վերացվեն այդ խոչընդոտները։